Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հեռանկարի տաղավարում է Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ, տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Սերգեյ Բագրատյանը։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Պարոն Բագրատյան, միամիտ հարց տամ, հա՞, ինչի համար է կառավարության ծրագրի քննարկումը, եթե պարզ է, որ մեծամասնությունը միահամուր կողմ կքվյարկի, իսկ ընդդիմությունը միահամուր դեմ կքվյարկի, դա առաջին փորձը չէ ձեր որպես պատգամավորի։ Համաձայն եմ, շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե, բոլորս հասկանում ենք 88 պատգամավորի դեպքում իմ Քայլ Դաշինքը կքվյարկեր միանշանակ կառավարության ծրագրի օգտին, բայց մենք գիտենք, որ բազմաթիվ քաղաքացիներ կան, որոնք նույնպես հետևում են Ազգային ժողովի աշխատանքներին, որոնք նույնպես ունեն սպասելիքներ, և այդ հանրային սպասումները սպասարկում են նաև մյուս քաղաքական ուժերը։ Այսինքն, եթե իմ Քայլ Դաշինքը իր ծրագիրը ներկայացրել է և 70% վստահության քվե է ունեցել, առնվազն մասնակիցների 30%-ը այլ սպասելիքներ ունի։ Եվ մնացած քաղաքական ուժերը, եւ կոնկրետ դեպքում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ Լուսավոր Հայաստանը պետք է սպասարկեն այն հատվածին, որոնց սպասելիքները հիմնականում աղերսվում է Բարգավաճ Հայաստանի ծրագրին կամ Լուսավոր Հայաստանի ծրագրին։ Այնուամենայնիվ խորհրդանան որքան հասկանում, նաև նրա համար է, որ այդ սպասելիքները համադրվեն, այսինքն ինչ որ առաջարկում եք դուք կամ ձեր գործընկերները Լուսավոր Հայաստանից, դա ընդգրկվի ծրագրում, եթե իմ Քայլը համարում է, որ դրանք բանական առաջարկներ են։ Դուք ամբողջովին ճիշտ եք, ես համամտեմ ձեր կարծիքին, այստեղ խնդիրը հետևյալն է, ընդհանրապես ծրագիրը բերելուց առաջ լայն քննարկումներ են տեղ ունենում, նաև հանձնաժողովներ, մշտական հանձնաժողովներում եւ տնտեսական եւ մեր հանձնաժողովում քննարկումներ են ընթանում, այս արտահերթ խորհրդարանական ընտրությունների հետևանքով փաստորեն դեռևս հանձնաժողովները չձևավորված, այնպիսին էր, որ կառավարության ծրագրի ուշացման խնդիր կար։ Եվ այս շտապողականությունը բերեց այս հետևանքին, որ կառավարության ծրագիրը մինչ Ազգային ժողովի լիագումար նիստ մտնելը չքվյարկվեց, չքննարկվեց հանձնաժողովում և ինչպես նաև հանրային լայն շրջանակներում տեղյակ չեղան ծրագրի բովանդակությանը։ Այս համապատրաստի վիճակը բերեց նրան, որ մեր առաջարկները այլևս հնարավոր չէր ընդունել, որովհետև օրենքը թույլ չէր տալիս։ Ընդդիմությունը ամբողջությամբ դեմ է քվյարկել ծրագրին, նաև դուք։ Այո։ Խնդրում եմ, երկու բառով հիմնավորեք ինչու։ Մենք առաջարկել էինք կոնկրետ այն դվանից հետո, երբ վարչապետը առաջարկեց, որ առաջարկություններ ներկայացնել, որոնք քննարկվեն և հնարավորության դեպքում կընդգրկվեն ծրագրում կամ հետագայում ոլորտային ծրագրերում, մենք նույն օրը 11 առաջարկով գրավոր ներկայացրեցինք մեր առաջարկները, մեր խմբակցությունը ներկայացրեց առաջարկները, բայց հաջորդ օրը Ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը հայտարարեց, որ այլևս օրենքը թույլ չի տալիս դրանք ընդգրկել կառավարության ծրագրում։ Իհարկե մենք հետագա բանավոր խոսակցություններում հասկացանք, որ հնարավոր է, որ դա ընդգրկվի ոլորտային ծրագրերում, բայց քանի որ մենք կոնկրետ դեպքում ծրագիրն ենք քվեարկում և գտնում ենք, որ այս ծրագրով հնարավոր չէ տնտեսական հեղափոխության հասնել, այդ պատճառով դեմ քվեարկեցինք։ Հիմնական քննադատությունը ընդդիմության կողմից վերաբերում էր նրան, որ թվեր չկան, չափանիշներ չկան, չափելի չէ և այլն։ Հա, բայց ձեր գործընկերները իշխանությունից իմ Քայլից ասում է, որ ամեն ինչ չէ, որ հնարավոր է թվերով չափել։ Մարդկանց հավատը, ոգևորությունը, վստահությունը իշխանության նկատմամբ դա անչափելի է։ Հիմա որն է ճիշտ։ Դրանք գործունեություն, որ իհարկե դեր ունեն։ Իհարկե, եթե խնդիրը ձևակերպենք որպես համազգային, ինքը լրացուցիչ էֆեկտներ և արդյունավետություն կհաջողի ծրագրի իրականացմանը։
Բայց մեր հիմնական քաղաքագիտական վեճը, կարելի ասել ավելի շուտ տնտեսական վեճը, հետևյալում էր, որ մենք գտնում ենք, որ այն ինչ որ Իմքայլը իր ծրագրում ներառել է, կարևորագույն մի բաղադրիչ բացակայում է, ամենակարևորը, որ ներդրումների ներգրավման հնարավորությունները, ներդրումների ներգրավում որպես առաջնահերթություն ընդգրկված չէ, իսկ մենք շատ կարևորում ենք, որ տնտեսական հեղափոխության համար անհրաժեշտ է լուրջ, էժան և երկարատև ներդրումներ։ Առանց այդ ներդրումների մենք գտնում ենք, որ տնտեսական հեղափոխությունը, որպես այդպեսին, շատ երկար ընթացք կարող է ունենալ, այսինքն այնինչ ակնկալում են հանրային սպասումների մեջ շտապողականություն կա, հնարավոր է այնքան երկարատև լինի, որ հիասթափություն առաջանա կառավարությունից և այն էֆեկտը, որ պիտի տար ձեր ասած քաղաքացիների կողմից կամ կառավարության ներկայացուցիչների կողմից արձանագրված ոգևորվածությունը համազգային խնդիր դառնալը արդեն կարող են երկրորդվել, որովհետև որևէ բան երկար տևելուց կարծես թե միշտ խնդիրներ են առաջանում, դեռ Գրիգոր չի ոգևորությունը կարճ ասած, դեռ Գրիգոր Զորապն էր ասում, որևէ բան չափազանց տևողությունը բանի մտահաճ է հոգվույս, այսինքն պատակ քաղաքացու ընկալումը կարող է լինել եւ ինքը իսկապես հոգնի, որը մենք չենք ցանկանա, դրա համար մենք լրացուցիչ հնարավորություններ ենք առաջարկում կառավարությանը, իհարկե ժամկետների թվերի հետ կապված նույնպես, բայց առաջնահերթություն մենք համարում ենք, որ ներդրումների ներգրավումը շատ կարեւոր է։ Այ ներդրումները, եթե գրվեր ինչ որ կոնկրետ բան ներդրումների մասին, դրանք ինչպես են չափում, փողով, չգիտեմ, ներդրողների քանակով, որն է չափանիշը քանակական։ Օրինակները շատ են, բայց ես փոքր օրինակով, մեկ մասնավոր օրինակով փորձեմ ընդհանուր ձևակերպումը հասկանալի փոխանցել։ Հետևյալն է, որ օրինակ Ամերիկայի դեպարտամենտը նշում էր, որ մենք ունենք 8 միլիարդ դոլարի ներդրումային հնարավորություն, պոտենցիալ էներգետիկ ոլորտում։ Էներգետիկ ոլորտի մեջ ներառել են վերականգնող էներգետիկան, գեոթերմալ էներգիան, քամու էներգիան, արևային էներգիան, եւ այստեղ մենք մոտեցում ենք հետևյալն է, եթե մենք դա պատվիրենք համապատասխան կառույցների, որոնք այս ծրագրերը ուսումնասիրության արդյունքում որպես ծրագիր ներկայացնեն տարբեր միջազգային կառույցների, նրանք կֆինանսավորեն ներդրումներ կներգրավեն այս ծրագրերն իրականացնելու համար, եւ այստեղ կդառնա ինքը չափելի։ Պայմանական ասած, եթե 8 միլիարդից 1 միլիարդը մենք կարող ենք ներգրավել այս ոլորտում, եւս 1 միլիարդ կարող ենք ներգրավել զբոսաշրջության ոլորտում, ծրագրերը պետք է ֆինանսավորեն։ Մենք առաջարկում ենք կառավարության, որ ծրագրեր կազմել պրոֆեսիոնալների կողմից, այդ ծրագրերը տարբեր հարթակներում առաջարկվի բոլոր ներդրումային ընկերություններ, ինչպես նաև համաշխարհային բանկին, Եվրոպայի զարգացման գործակալության եւ այլն, այսինքն այն բոլոր ֆինանսական կառույցներին, որոնք տարբեր երկրներում այդ փորձ ունեն։ Ցավոք սրտի վարչապետի կողմից ընկալումը մի քիչ այլ էր, որովհետև վարչապետի մոտ տպավորություն էր, որ խոսքը գրում է միայն ներքին ներդրումների մասին, որին ինքը ձևակերպում տվեց շակերտների մեջ ասած աղբեր, աղբոր, աղբոր միջոցները չենք ուզում ներգրավենք, այսինքն դրա մեջ տեսնելով կախվածության էլեմենտ կամ դրա մեջ տեսնելով այլ էլեմենտներ, բայց մենք առավել շատ նկատի ունենք քաղաքագիտ աշխարհին հարիր ներդրումային ծրագրերի ներգրավում, ոչ ամենևին աղբեր, աղբոր հարաբերությունների մակարդակ։ Ես ենթադրում եմ, որ այս տարվա վերջում, երբ որ դուք քննարկեք, պատգամավորներդ քննարկեք, թե ինչպես է կառավարությունը կատարել այս ծրագիրը, որը երկընտրվեց, իշխանությունը կասի, որ ամեն ինչ հոյակապ է, մենք ամեն ինչ կատարել ենք, ամեն ինչ արել ենք, իսկ դուք անդիմադիրներդ կասեք, չէ, ոչ մի բան չեք արել, ամեն ինչ վատ է, էդ էլ է փորձը ասում, այսպես ասած։ Ճիշտ է ձեր մոտեցումը, բնականաբար մենք կնայենք գոնե առնվազն չափելի կետերը, այսինքն աղքատության նվազեցում, 10%-ով գործազրկության նվազեցում, 5 կետով հնայի աճ, հնայի, հա, 43-ից 45% արտահանում հնայի նկատմամբ, այս թվերը գոնե չափելի են, եւ բնականաբար եթե մենք առաջի տարվա վերջին, այս պայմանական ասած 19-ի թվի վերջի դեկտեմբերի մենք այդ հարցումներն անենք, իրենք կարող են հիմնավորել, որ մենք 5 տարվա ընթացքում ենք ասել, բայց բնականաբար մենք կպահանջենք առաջի տարվա չափով աճի տեսանելիություն, այսինքն եթե 23% է այս պահի արտահանումը հնայի համեմատ, եթե պետք է դառնա 45, այսինքն 32 կետով ավել, այսինքն առաջի տարում առնված պետք է 6-7 կետով մենք առաջընթաց արձանագրենք, այսինքն մենք ամեն դեպքում կգտնենք չափելիության էլեմենտներ եւ կփորձենք վերահսկողությունը տանել այդ ոլորտով, ասենք այդտեղ կան բաներ, որ իսկապես վերահսկելի, ասենք 24 միլիոնով միկրոբիզնեսը, մինչև 24 միլիոնը ազատել հարկերից, սա տեսանելի է եւ մենք կարող ենք հետեւել ցուցակ։ Մակերեսի վրա է, ինձ թվում է, այդ որոշումը կընդունվի։
Ես նա կարծում, որ դա բավականին հեշտ է, բայց այդտեղ թվեր կան, որ բավականին դժվար կլինի պայմանական ասած աղքատության 10%-ով աղքատության կրճատումը, ինք իսկապես բարդ հաշվելի գործընթաց է, եւ իրենք կարող են իսկապես հիմնավորել, որ դա հնարավոր չի առաջի տարում, բայց 5-րդ տարում մենք այդ թիվը կստանանք, այստեղ իհարկե կլինի տնտեսական լուրջ վեճեր եւ նաեւ ինչպես երեք տեսակ նաեւ բախումներ։ Արդյոք կառավարության ծրագրում պետք է լինեն քաղաքական համակարգի, պետական համակարգի բարեփոխումների ինչ-որ տեսլականներ, թե դա զուտ տնտեսական փաստաթուղթ է։ Տեսեք, աշխարհի որևէ երկրում քաղաքականությունը տնտեսությունից անջատել հնարավոր չի։ Տնտեսական զարգացումները թելադրում են քաղաքական ուղղվածություն, քաղաքականությունը թելադրում է տնտեսական զարգացումներ։ Դա խիստ փոխկապակցված է։ Եվ եթե մենք ասում ենք, որ հեղափոխությունը տեղի ունեցել, մենք ինչի ենք ասում, հաջորդը տնտեսական հեղափոխություն պետք է լինի, զուտ այնս տեսությամբ, որ եթե քաղաքական հեղափոխություն եղել է, պետք է դրան հաջորդին նաև տնտեսական հեղափոխություն, մշակութային հեղափոխություն։ Այսինքն համընդհանուր քայլել պետք է արվի քաղաքականության, որպեսզի քաղաքականության սպասարկել։ Այսինքն հնարավոր չի, գիտեք, ազատ դեմոկրատական հարաբերություններ ձևավորել առանց ազատ դեմոկրատ, ազատ տնտեսական մրցակցության։ Այսինքն որևէ տեղ չկա կենտրոնացված տնտեսությամբ ազատ դեմոկրատական քաղաքական իրավիճակ։ Նպաստների մասին այստեղ պոպուլիզմի եւ պրագմատիզմի փոխհարաբերության խնդիր է։ Մարդիկ կան, ասում են վարչապետը, որոնք ստանում են նպաստներ եւ միաժամանակ 500,000 վարկեր են ամսական փակում։ Իսկ Սասուն Միքայելյանը հետեւյալը ասեց, որ մարդկանց առաջարկվում է 300,000-400,000 աշխատավարձ ամսական, նրանք հրաժարվում են, որպիսի շահունակեն 80,000-անոց նպաստը ստանալ։ Արդյոք այդ փաստերը կան եւ արդյոք ինչպեսին պետք է լինի պետության մոտեցումը։ Չի բացառում, որ մասնավոր նման դեպքեր լինեն, բայց համընդհանուր չի կարող նման դեպք լինել, որովհետև ողջամտությունը թույլ է տալիս հասկանալ, որ 300,000-ը 80,000-ից շատ է։ Միև չեմ կարծում, որ մեր ժողովուրդը այնքան է ծուլացել, որ գերադասում է 4 անգամ ավել աշխատավարձ չստանալ, այլ նպաստի հաշվին ապրել։ Որս եմ ասում, մասնավոր դեպքեր կլինեն, բայց մենք քննարկում ենք եւ ծրագրում պետք է ներառենք ընդհանուր մարտավարություն։ Մարտավարություն, այո, այդտեղ իհարկե մենք սոցիալական արդարության խնդիրը շատ կարեւոր պետք է համարենք։ Այն պատճառը, որ եթե մենք ուշադիր հետևում ենք, քաղաքացիների մեծ մասը հենց անարդարությունից է բողոքում, այս սոցիալական անարդարությունից առավել ևս, որովհետև հաճախ իսկապես նաև մենք ենք նկատում, որ համեմատաբար բարեկեցիկ ապրող մարդիկ փորձում են ընդգրկվել սոցիալական անապահության ծրագրերում։ Սա իսկապես այս տենդենսը պետք է դադարեցնեն, եւ այստեղ շատ մեծ դեր ունի գաղափարախոսություն, որ պիտի դրվի նոր պետության հիմքում։ Այսինքն պետք է հասկանալի դառնա հանրային նկալման մեջ, որ դա ամոթալի արարք է։ Այսինքն որևէ մեկը այլևս չցանկանա չհամարցակվի նման քայլ անել։ Դա պարզ օրինակ էր նաև, ասենք, պարգևավիճարների հետ կապված։ Մենք չենք ասում, որ դա օրենքով սխալում, մենք ասում ենք, որ պետք է հաշվի առնել, որ սոցիալական այս իրավիճակում ավելի ճիշտ կլինի բարոյականություն հանդես բերել եւ չափազանցված պարգեւավճարներ չստանալ։ Այն ինչ որ մարդիկ պետք է պարգեւավճար ստանան, բոլորս ենք հասկանում, պետք է ստանալ, կամ 13-րդ աշխատավարձ պետք է ստանալ, եթե 12 ամիս աշխատել ես։ 13-ը 12-ին հաջորդող թիվն է, բայց 4 ամիս 3 ամիս աշխատող 13-րդ աշխատավարձ չպետք է ստանա, այլ պետք է ստանա 4-րդ աշխատավարձ։ Հա, մանավանդ ասենք, եթե քարտուղարուհին 2 միլիոն է ստանում, եւ ասենք պայմանագրային ծառայող ազինց առաջնագծում չի կարողանում պարգևավճար ստանալ, այստեղ մենք ավելի շատ բարոյական անարդարության մասին ենք ասում, ոչ թե օրինական օրենքի հակասող բաներ։ Մենք Քավլիցի երբեւե չենք մտածել, որ պետական ծառայը, որ իսկապես լուրջ աշխատանք պետք է կատարի, չպետք է պարգևավճար ստանա, իհարկե պետք է ստանա, բայց տեսեք, երբ որ մենք ունենք շատ ծանր սոցիալական ծայրահեղ աղքատություն, այստեղ պետք է մեր բարոյականության հետ կապված խնդիրները դառնա օրենքի հավասար, ավանդույթի ուժով։ Էթիկան, այսպես ասած, հա։ Այո, էթիկա։ Եվ վերջին հարցը, ցավոք սրտի ժամանակը սպառում է, ձեր հանձնաժողովի քննարկելիք հարցերից մեկն է պետական ինքնակառավարումը։ Ինչպես եք դուք մոտենում մեծ վեճեր առաջացնող եւ առաջացրած համայնքների խոշորացմանը։ Ընդհանրապես համայնքների միավորման խնդիրը ի սկզբանե կարծում ենք, որ որոշակի ռիսկեր հաշվի չեր առել, այսինքն նախորդ իշխանությունը առանց համաձայնություն ստանալու համայնքների ոչ տարերային խոշորացման գնաց, տարերային միավորման գնաց, որի հետևանքները մենք հիմա տեսնում ենք։ Շատ կարևոր է, որ համայնքները ինքնուրույն որոշում կայացնեն միավորվելու։
դա շատ կարևոր է, որովհետև այն ինչ որ գիտակցված եւ իր կամքով է անում, համայնքի ընդհանուր ժողովի որոշում կա, դա ավելի արդյունավետ է լինում։ Ինչ որ արդեն ունենք այն ինչ ունենք, ինչ պետք է անել արագ շտկելու համար այս իրավիճակը։ Նախ գույքագրելու ենք ինչ ունենք եւ այլևս առանց համաձայնության որևէ միավորում չպետք է լինի։ Պետք է ընտրական արդարության էլեմենտները ներդնենք։ Ես նույնիսկ առաջարկել եի, որ համայնքները հիմա կմտցնեմ այդ առաջարկը նաեւ նախագծով հանդես կգամ, որ համայնքի իրավունք ունենա նաեւ բիզնես մասնակից լինել այն բոլոր ծրագրերին, որոնք իր վարչական տարածքում են տեղի ունենում։ Պայմանական ասած, եթե որևէ հանքավայր պետք է շահագործվի այս համայնքում, համայնքը կարող է 10% մասնակցությամբ նաև վերահսկողություն սահմանի, որպեսզի էկոլոգիական խնդիրներ չառաջանան, նաև համայնքի շահերը պահի, եւ ինչու՞ չէ, նաև լրացուցիչ համայնքային մուտքեր ունենա բյուջեում խնդիրներ լուծելու համար։ Պայմանական ասած, մեկ օրինակ։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ, տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Սերգեյ Բագրատյանը։